Փարիվ ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմեդյան Հայաստանի խարպերտի մեջ հայտնաբերվել է 2800 դարեկան Բաշտամունքի վայր բացի երկնքի դակ։ Վերահրադարակվել է Լեոնիդ Ասկացյանի մասին «Սա Հայաստան է» և «Վերջ» Քոհար Մարտիկյանի քիրքը։ Կթադաբարդենք Հայաստանի տարածքային ամբողջականության թեմ Ադրբեջանի նախագահի նկարդումները, արդաքին գործոս նախարարություն։ Ադրբեջանի նախագահի հայտարարությունը հայերու նկատմամբ ցեղասպան քաղաքականության ապացույց է մարդու իրավունքներու պաշտպան։ Թուրքիան 180 երկիներու շարքին մամուլի ազատության ցուցանիշով 150-րդն է։ Այսօր Թաթուլ Գրբեյանի ծննդյան օրն է։ Հայ ժողովրդի թեմ իրականացված ցեղասպանության զոհերու հիշատակը։ Արեմեդյան Հայաստանի խարպերտի անկին մեջ գտնվող բացմական խարպերտի ամրոցին մեջ հայտնաբերված է Արարատյան թագավորության ժամանակաշրջանի 2800 դարեկան բացօթյա Բաշտամունքի վայր։ Խարպերտ ամրոցի հարավարեմեդյան մասը գտնվող ժայռափոր այս օվալացև և դապակ տարածքին մեջ առկա են զոհ մատուցելու վայր, աստիճաններ, նստարաններ և տարբեր այլ նպատակներու ծառայող կառույցներ։ Ամենայն հավանականությամբ այս տարածքը օգտագործվել է կրոնական ձեսերու համար։ Գենթադրվի, որ բաց տաճարի տարածքը իր ներդրումը կունենա առայժմ ՅՈՒՆԵՍԿՕ-ի արգելոցներու ցուցակին մեջ գտնվող խարպերտի ՅՈՒՆԵՍԿՕ-ի հիմնական ցանգին մեջ գրանցվելու հարցով։ Արարատյան թագավորության Արեմեդյան սահմանին գտնվող խարպերտի ամրոցին մեջ մինչ այժմ հայտնաբերվել են 3 սրբավայրեր, որոնց մի ամենակարևորը ամրոցի հարավարևմտյան կողմը գտնվող սրբավայրն է։ Լեոնիդ Ասկալյանի մասին «Սա Հայաստանն է» և «Վերջ» քիրքի հեղինակ գրող Վիբակիր Վավերակիր Քոհար Մարտիկյան իր Facebook-յան էջին գրած է քիրքի նոր հրադարակման մասին։ Քիրքը վերահրադարակված է և գվաճարվի Բուքինիստ գրախանութին մեջ, բոլոր անոնց համար, ովքեր Լեոնիդ Ասկալյանի պես համոզված են, որ Արցախը Հայաստանն է և «Վերջ»։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարարության մամուլի խոսնակ Աննա Նախթալյանը անդրադարձել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հայտարարությանը, ով ադրբեջանական հեռուստաընկերության են մեկին տված հարցազրույցի ժամանակ հանդես եկած է Հայաստանի նկատմամբ ուժի գիրարման սպառնալիքներով։ Արմեն Պրեսը կներկայացնի Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարարության մամուլի խոսնակի մեկնաբանությունը լրատվամիջոցներու հարցինի պատասխան։ Խիստորեն կթադավարդենք Հայաստանի տարածքային ամբողջականության թեմ Ադրբեջանի նախագահի նկարդումները և ուժ գիրարելու սպառնալիքները։ Նման հայտարարությունները լուրջորեն կվնասեն տարածաշրջանային խաղաղությանն ու գայունությանը։ Անոնք կբացահայտեն խաղաղության և հաշտության վերաբերյալ վերջին ժամանակներուն Ադրբեջանի հայտարարությունները գեղց բնույթը։ Հատկանշանական է, որ նման սպառնալիքներ կգադարվին հայոց թեմ գադարված ցեղասպանության դարելիցին ընդառաջ և նպատակունին ուժի թիրքերեն խոսելու հայ ժողովրդի հետ։ Մենք մշտական գաբի մեջ ենք մեր ռազմավարական թաշնագիծի, ինչպես նաև հարավային Կովկասի մեջ խաղաղությամբ շահակրկրված բոլոր գործընկերներու հետ։ Հայաստանը կցերնարգե բոլոր անհրաժեշտ միջոցները իր ինքնիշխանությունը և տարածքային ամբողջականությունը պաշտպանելու համար։ Հայաստանի մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը անդրադարձել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հայտարարություններուն, ով Հայաստանի ողջ բնակչության մասին խոսել է ուժի բացահայտ սպառնալիքներով։ Ցեզի կներկայացնենք Արմեն Պրեսեն մեջ բերված Հայաստանի մարդու իրավունքներու պաշտպանի հայտարարության հատվածներ։ Ադրբեջանի նախագահը 2021 թվականի ապրիլի 20-ին ադրբեջանական գլխավոր հեռուստաընկերության տված հարցազրույցով Հայաստանի ողջ բնակչության մասին խոսել է ուժի պատերազմի բացահայտ սպառնալիքներով։ Նկատի ունենալով Հայաստանի ինքնիշխան հանրապետության տարածքը, անխոսել է այսպես կոչված զանգեզուրի միջանցքը ստեղծելու և Հայաստանի բնակչության թուր շբրդելու մասին։ Ադրբեջանի նախագահը նաև նշած է բոլոր ուժերը մոբիլիզացված են ծրագիր իրագործելու համար։ Այսպիսով 101 տարի ետ ադրբեջանական ժողովուրդը կվերադառնա կրաված զանգեզուր։ Ադրբեջանի նախագահը գցուցացրե իր գարձիկով Ադրբեջանի ժողովրդի առավելությունները անոնց հայ ժողովրդի հետ համեմատությամբ կհամարե փարոյականությամբ ու հոգեբանությամբ առավել բարձր։ Ակնհայտ է, որ Ադրբեջանի նախագահը պետական բարձրակույն մագարտակով կզարգացնե էթնիկ ադելություն, այսինքն հայատյացություն և իրականացում թշնամանքի հրապարակային քարոզ։ Միջազգային կառույցները բարդավոր են հաշվի առնելու, որ անոնց լրությունն էր, որ պատերազմի ընթացքին նպաստեց ադրբեջանական ավելի մեծ թաժանություններու, իրավունքներու անհավանական գոբիտ խախտումներու։ Լրակրողներ առանց սահմաններու, միջազգային իրավապաշտպան գազմագերբությունը հրապարակել է մամուլի ազատության ինտեքստ ամենամյա զեկույցը, ԳԿՌ Էրմենի հաբերը։ Զեկույցեն բարձ դարձած է, որ Թուրքիան 180 երկիներու շարքին մամուլի ազատության ցուցանիշով կսպաղեցնե 150-րդ տեղը։ 2020-ին նույն զեկույցի մեջ Թուրքիան սպաղեցուցած էր 154-րդ տեղը, 2017-ին 155-րդ, 2018 և 2019 թվականներուն 157-րդ հորիզոնականը։ Նշված է, որ Թուրքիայի մեջ ավելցած է քրաքնությունը հատկապես էլեկտրոնային լրատվամիջոցներու նկատմամբ, իսկ կորոնավարագիտ են պայքարի գիրարվող սահմանափակումներու արգայությամբ ավելի կվտանգվի մամուլի վիճակը։
Թուրքիան կշարունակի մնալ աշխարհի ամենաշատ ազատազրկված լրագրող ունեցող երկիրը։ Նշենք, որ Թուրքիայի մեջ այդ թվին Արևմտյան Հայաստանի մեջ լրագրողները եւ ԶԼՄ-ները դարբեր աշխատագիտներ բարբերաբար ենթարկվին ֆիզիկական խոշտանգումներու։ Ցուցակին մեջ առաջին հորիզոնականը սպահեցուցած է Նորվեգիան, Հայաստանը գսպաղեցին է 60-րդ հորիզոնականը, իսկ Ադրբեջանը 167-րդ, վերջին 180-րդ տեղը հանգրվանած է Հյուսիսային Կորեան։ Թաթուլ Ժորժիկի Գրբեյան ծնած է 1965 թվականի ապրիլի 21-ին Հայաստանի Թալին շրջանի Արեք գյուղին մեջ։ 1972-1982 թվականներուն հաջողած է հայրենի գյուղի միջնագարկ դպրոցը։ Դպրոցը ավարտել է երկտարայերե խորհրդային բանակ։ 1985-1986 թվականներուն սորված է եւ քերազանցության վկայականով ավարտած է Թալինի թիվ 76 պրոֆտեխնիկական ուսումնարանը։ Այնուհետև 1987-1990 թվականներուն սորված է ԵԲՀ պատմության ֆակուլտետը։ Համալսարանի 4-րդ կուրսին Թաթուլը միացել է հայկական ազատագրական շարժմանը։ 1987-1989 թվականներուն Թաթուլը եղած է Արցախը Հայաստանի հետ վերամիավորման ուղված միացում գազմագերբության անդամ։ Երկաձե մարաթուկ ազգագրական երկի բարի համույթեն։ Հավաքագրած ու մորացութեն է փրկած է ժողովրդական եւ ազգային ազատագրական պայքարի մասին երկեր ու բարեր։ Երևանի Պետական համալսարանին մեջ հիմնադրել է Գարս ազգագրական երկի բարի համույթը։ 1990 թվականի սեպտեմբերին Թաթուլը մեկնած է Արցախ, որտեղ վիճակը շարունակվեր վատթարանալ։ Իրիս հիմնած զինված խումբով 1990 թվականի սեպտեմբերին մինչև 1991 թվականի մայիս ամիսը ղեկավարած է Քեդաշենի ենթաշրջանի ինքնապաշտպանությունը, ընդդեմ ադրբեջանական զինված ուժերու ռուսական բանակի եւ ոստիկանական խմբավորումներու։ Թաթուլին կանվան էին Քեդաշենի արձիվ։ Զոհված է 1991 թվականի ապրիլի 30-ին օղակորձողության ժամանակ։ 1996 թվականի սեպտեմբերի 20-ին արժանացել է Հայաստանի Հանրապետության ազգային հերոսի կոչմանը, բարգևատրվել է նաև հայրենիք շքանշանով։ Թաթուլ Գրբեյանը գսեր, ինչու եք վախենում մահից, հողի համար ես հենց հիմա պատրաստ եմ մեռնելու, հողի, ազգի համար, ես ոչ մի անգամ չեմ գնա Երևանի օդանավակայանում իջնեմ, ասեմ Քեդաշենը հանցնեցի, ես այստեղ կմեռնեմ, այդ բանը չեմ անի։ Հարգելի հայրենագիտներ, Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ցեզի կներկայացնենք 9 թվականի ապրիլի 24-ին Գայանալիք հայրութե միրակորձեված ցեղասպանության հիշատակին նվիրված միջոցառումներու ցանգը Արևմտյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական ներկայացուցիչներու մասնակցությամբ։ Փարիզ ժամը 11-ին Կոմիդասի հուշարձանի մոտ Կանադայի հրաբարագի մեջ, Լիոն ժամը 11-ին ոգեգոչում հուշահամալիրի մոտ Անտոնին Բոնսետի հրաբարագին մեջ, Մարսել ժամը 11-ին Մայրի եւ Անոր 4 որդիները հուշարձանի մոտ հիշատակի այքին մեջ, Տրագինան ժամը 5-ին Հայաստանի հուշարձանի մոտ Ալեդա Զեմարի մեջ, Մանդելե ժամը 11-ին ոգեգոչում Խաչքարի մոտ Հայաստանի հրաբարագի մեջ, Անդիպ ժամը 3-ին ոգեգոչում Մարիշո հուշարձանի մոտ նոյեմբերի 11-ին Բաղդադի մեջ, Երևան ժամը 11-ին հայրութե միրակորձված ցեղասպանության զոհերու հուշահամալիրի մոտ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Խաչագիրների դիկոն Թաթուլ Գրբեյանի կատարողությամբ։ Երգերի Սուրբ կարոտով կամավոր դարձար, Բասնա հայրենյանց տուն նադագվեցար, ավախ վերքերի համար չեղավ դեղ դարման, թող լույս իջնի շիրիմիտ Թաթուլ Գրբեյան, ավախ վերքերի համար չեղավ դեղ դարման, թող լույս իջնի շիրիմիտ Թաթուլ Գրբեյան։ Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքը Չեն։ Մնացեք խաղաղությամբ։